Արփինե Փարսադանյանը գրում է. Կարող եք ուսումնասիրել թուրքական մամուլը կամ թուրքական ընդդիմության կիրառած բառապաշարն իրենց նշանակած հատուկ ներկայացուցիչի մասին։ Միայն հարգանք ու աջակցություն կտեսնեք իրենց պետությունը ներկայացնող գործիչի նկատմամբ։ Ինչ է, կարող է Թուրքիայի նախագահ Էրդողանը ներքաղաքական հակառակորդներ ու ընդդիմադիրներ չունի, բայց նրանք բոլոր պետական մտածողությունները ունեն։ Պետությունը ներկայացնողին կարողանում են ներքաղաքական կյանքից զատ դիտարկել և ոչ թե ամեն առիթով կաբեկեն իրենց իսկ ներկայացուցչին եւ դրանով օգնեն մեզ կամ այլոց։ Հայաստանի ներսում ամբողջովին հակառակ պատկերն է։ Այստեղ պետությունն ու իշխանությունն այդպես էլ ընդդիմության աչքում չեն տարանջատվում։ Հիմա որ մեր պարլամենտում կամ մամուլում ամեն ինչ անում են, որ վարկաբեկեն մեր պետության ներկայացուցչին, ինչ կարծիքի եք, դրանից ով է շահում։ Մի անգամ ասել եմ ու կրկնում եմ, միայն Թուրքիան։ Հայաստանի Թուրքիայի հետ հարաբերությունների հարցով բանագնացին վարկաբեկելը ձեռնտու է միայն Թուրքիային։ Անձնական եւ քաղաքական ճաշակը մի կողմ դրեք, երբ պետության հարցն է։ Հայաստանը ամեն ինչից վեր սկզբունքը սա է պահանջում։ Գրառումը կատարել է Էդմոն Մարուկյանը։ Հիմա մեր ազգի ումնիկները կասեն, դե իրենք խորամանկ ազգ են, լավ դիվանագետ են։ Է դուք նույնպես այդպեսին եղեք, ով է ձեզ խանգարում։ Թե դուք մենակ կարող եք դավաճանել ու շահի համար իրար գցել, մենակ դրսից վատը ընդօրինակեք ու գլուխ գովաք, թե բա մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, հայի հետին խելքը միշտ թարմ է լինում։ Սերիկ Գևորքյանը գրում է. Ամրանը խորհրդարանական ընտրություններից առաջ Հայաստան դաշինքը սև ու սպիտակ ֆիլտրով ֆոտոշարք էր հրապարակել։ Այս ֆոտոշարքի համար Հայաստան էր հրավիրվել բրիտանացի սուպերմոդել Նաոմի Քեմբլի լուսանկարիչը։ Նրան կարողացել են գտնել Ռոբերտ Քոչարյանի հարս Սիրուշոյի կապերի միջոցով։ Այս ֆոտոշարքի համար $100,000 ավել գումար է ծախսվել։ $100,000-ն ինչ է։ Հաշվեք, որ Քոչարյանը մի անգամ չի գնացել Աֆրիկա ճագար խփելու, այդ տնտեսված փողով Նաոմիի լուսանկարիչն է եկել, ջեբի փող է։ Ես էլ ասում եմ, ես ինչի Քոչարյանը չցանկացավ նախկին ղեկավարների հետ դաշինքով մասնակցել ընտրություններին, որովհետև լուսանկարչի փողն արդեն սփթուց տվել էր, պայման էր դրել, որ այդ ֆոտոսեսիայում ինքը պետք է խոշոր պլանով երևա, իսկ որ դաշինքով մասնակցեր, արանքում կորելու էր, համարեք փողն էլ հետը կկորեր, բայց մի խորհուրդ տամ Քոչարյանին, հաջորդ անգամ ժլատություն մի արա, $150,000 որ մի անգամից Նաոմի Քեմբլին Հայաստան բեր, հետը նկարվիր, չնայած չէ, շար մոմենտ է, Նաոմիին սև հովազ են ասում, կարող է Քոչարյանը պահի տակ հրացանը վերցնի, բռնի գյուլի մուլի, նոր նկարվի։ Free News-ը գրում է Արմեն Չարչյանը մանդատը վայր կդնի։ Հայաստան խմբակցության պատգամավոր Իզմիրելյան ԲԿ-ի նախկին տնօրեն Արմեն Չարչյանը պատգամավորական մանդատը վայր կդնի։ Այս մասին փոխանցում են իրականում ԵԵՄ-ի աղբյուրները։ Չարչյանը նախորդ տարվա դեկտեմբերի 10-ին էր ազատ արձակվել ըստ աղբյուրի, որ Չարչյանը ներկայումս բուժման մեջ է, դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ ազատ արձակվելուց հետո նախորդարանի նիստերին չի մասնակցում։ 3 մեկնարկած 8-րդ գումարման ԱԺ-ի ձմեռային նստաշրջանին եւս Չարչյանը ներկա չէր։ Իրականում ԵԵՄ-ի հետ զրույցում Արմեն Չարչյանը հրաժարվեց որևէ հարցի պատասխանելուց, հայտնելով, որ ի վիճակի չէ։ Հարցին, թե հարցը վերաբերում է մանդատը վայր դնելով, կհերքեք, թե կհաստատեք, Արմեն Չարչյանն ասաց. «Ոչ մի տեղեկություն, ես հիմա ի վիճակի չեմ այդ հարցերին պատասխանելու»։ Նշենք, որ Հայաստան Դաշինքի կազմում падգամավորի մանդատ ստանալուց առաջ Իզմիրելյան բժշկական կենտրոնի նախկին տնօրենը մեղադրվեց իր ղեկավարացի Վանդանոցի աշխատակիցներին հունիսի 20-ի ընտրություններին մասնակցել ցելուն հարկադրելու համար։ Չարչյանն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Նախորդ տարեվերջին սահմանադրական դատարանը կայացրեց որոշում, համաձայն որի անազատության մեջ գտնվող անձը падգամավորի կարգավիճակ ստանալուց հետո չի կարող պահվել անազատության մեջ։ CVKM-ը գրում է. Միեդն այսօր հրապարակել է իր վճիռը Նիկոլ Փաշինյանի գործով, որով ճանաչվել է 2008 թվականին Փաշինյանի իրավունքի խախտումները։ Փաստաբան։ Փաստաբան Լուսինե Հակոբյանն իր Facebook-յան էջում գրել է. Մարդու իրավունքների եվրոպական դատարանն այսօր հրապարակել է իր վճիռը Նիկոլ Փաշինյանի գործով դիմումներով թիվ 22665/10 եւ 2305/11, որով դատարանը ճանաչել է Նիկոլ Փաշինյանի ազատ հավաքների եւ անձնական ազատության եւ անձեռնմխելիության իրավունքների 11-րդ եւ 5-րդ հոդվածները, խախտումներ 2008 թվականի մարտի 1-ի եւ դրան հաջորդած իրադարձությունների համատեքստում։ Վճիռը մի շարք կարեւոր գործերի հետ մեկտեղ, որպիսիք են Մուշեղ Սաղաթելյանի, Գրիգոր Ոսկ
Աշկերչյանի դարե սկզբի եւ այլ գործեր տալիս է սպառիչ գնահատականներ եւ նորից փակում այդ իրադարձությունների վերաբերյալ բազում հարցերի պատասխաններ։ Սլիմեի ըմը գրում է Ֆրանսիայի ԱԳՆ-ի հայտարարությունը Ալիևի վերաբերյալ։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն անընդունելի է համարում Լեռնային Ղարաբաղ կատարած այցից հետո Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսի հասցեին ադրբեջանական կողմի արտահայտությունները, սակայն սպասում է, որ այսուհետ ֆրանսիացի խորհրդարանականներն ու պաշտոնյաններն իրենց այցելությունների մասին նախապես կտեղեկացնեն հանրապետության իշխանություններին։ Այս մասին, ինչպես հաղորդում է ՏԱՍ-ը, այսօր հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լը Դրիանը, ազգային ժողովում խորհրդարանի ստորին պալատում պատասխանելով պատգամավորների հարցերին։ Նախագահ Ալիևի խոսքերը վերաբերում են ընտրովի պաշտոնյաներին եւ Ֆրանսիայի նախագահի թեկնածուին։ Դրանք անընդունելի են ըստ էության եւ ըստ ձևի։ Ես այդ մասին հայտնել եմ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանին, ասել է նա։ Նախարարը նաեւ հիշեցրել է, որ ֆրանսիացի պատգամավորներն ու պաշտոնյաները պարբերաբար տեղյակ են պահում ԱԳՆ-ին իրենց արտասահմանյան այցերի մասին, անկախ դրանց նպատակներից, որպես Հայաստան կատարած այցի օրինակ բերելով Սենատում Վերին Պալատ, Հանրապետականների Դաշինքի ղեկավար Բրյունո Ռետայոին եւ ԱԳՆ-ին Կիցբերտ քարտուղար Կլեման Բոնին, Հանրապետականներ Դաշինքի պատգամավոր Էրիկ Սյոտին, որն ուղղել էր հարցը, ի պատասխան հայտարարել է, որ թեկնածու Պեկրեսը չի պատրաստվում ուղևորությունների թույլտվություն վերցնել թեկնածու Մակրոնից։ Հիշեցնենք, որ Հանրապետական կուսակցության կողմից Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսը մեկնել էր Արցախ 2021 թվականի դեկտեմբերի 21-ին։ Ազգային ժողովում ընդդիմադիր պատգամավորների պահվածքն ու ելույթները այլևս անակնկալ չեն։ Այդ վայրը դարձել է պարտադիր պատվերներ կատարելու հրամաններ իրականացնելու վայր, որտեղից հանրությանը մատուցում են կեղծ լուրեր, ապատեղեկատվություններ։ Կամակատար ընդդիմությունը խրամատավորված վտանգավոր դավեր է հյուսում հայ ժողովրդի ու պետության հանդեպ, դառնում ու դարձնում քննարկման թեմա ողջ հայության շրջանում։ Չարացած ու դիտավորյալ օտար երկրյա կամ Թուրքի գործակալ անվանելով քաղաքական գործիչ Հայաստան-Թուրքիա ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանին եւ ցույց տալով ձեր անհարգալից վերաբերմունքը պետության ներկայացուցչի նկատմամբ։ Կրկին ու կրկին համոզվում ենք, որ դուք այդ տեղանելիք չունեք, քանզի դեմ եք ժողովրդին, քայլում եք ու վտանգում առանց այն էլ վտանգված մեր պետականությունը։ Դուք հայ եք, թե թշնամի։ Անկարգ ու անբավարար վարքի տեր աշակերտին տնորինությունը փորձում է դաստիարակչական մեթոդներով կարգի հրավիրել, բայց երբ անհնար է լինում, վերադաստիարակել հեռացնում է։ Ազգային ժողովը ոչ դպրոց է, ոչ էլ այլ ուսումնական հաստատություն։ Հայաստանի Հանրապետության համար մեկ բարձր ամբիոնից ելույթ պետք է ունենան այն պատգամավորները, ովքեր պաշտպանում են հայ ժողովրդի ու պետության շահերը։ Ընդդիմությունը բանսարկու է, խոչընդոտ է հանդիսանում կառուցողական աշխատանքներին, խլելով մեր ժամանակ, ինչի արդյունքում անկատար են մնում կարևոր ու առաջնային խնդիրները, ինչը բխում է մեր պետության շահերից։ Ազգային ժողովը օրենսդիր մարմին է, անհրաժեշտ է լուծումներ փնտրել եւ օրենքի սահմաններում օր առաջ ազատվել օրենք ծաղրող կամակատար խամաճիկներից։ Ժողովրդավարությունից օգտվելով ազգային ժողովը դարձրել են լեզվակռվի հարթակ, ինչն էլ անտանելի ու անընդունելի է հեղափոխության գաղափարներով սնված ու արժեքներ գնահատող նվիրված ու գիտակից ժողովրդի համար։ Մինչ այսօր միասնության ու համերաշխության կոչ էի անում, բայց հիմա վստահ ասում եմ, ձեզ չեն հանդուրժում։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Վիգեն Ծատրյանը։